Ընկերներ, ողջույն, սահմանը անցնում ենք Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խզմալյան, շնորհակալություն միանալու համար։ Ողջույն, շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Խզմալյան, եւ այսպես Հայաստանի Ազգային ժողովը ընդունեց Եվրոպական Միությանը Հայաստանի Հանրապետության անդամակցելու մեկնարկի գործընթացի մասին օրենքը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ։ Դրան կողմ քվեարկեց 64 պատգամավոր, 7 դեմ, 0 ձեռնպահ, կողմ էր իշխանական ֆրակցիան, դեմ էր Պատիվ ունեմ խմբակցությունը եւ ձեռնպահ եղավ Հայաստան դաշինքը։ Հիմա հետաքրքիրը գիտեք որն է, ինչ է հաջորդելու այս օրենքի ընդունումից հետո, որովհետև երբ մենք ընդունում ենք օրենք, մենք այդ օրենքով սահմանում ենք որոշակի կարգ, կանոն, գործողություններ, վարքականոն, որոնք խախտելու դեպքում օրենքը ենթադրում է հաշվետվողականություն, ենթադրում է վարչական, իրավական, քրեական պատասխանատվություն։ Հիմա այս օրենքը ինչ է իրենից ենթադրում, որովհետև այս օրենքի խախտելու կամ չիրագործելու ցուցիչները աշխատանքային, ժամանակային, որոնք են լինելու, այսինքն մենք որպես հանրություն, ինչպես ենք հաշվետվություն պահանջելու։ Ես կարծում եմ, որ դուք եւ հասարակությունը չափազանց ցածր պահանջներ եք հիմա ներկայացնում այդ օրենքին, որովհետեւ իրականում այն ինչ կատարվեց, ինչպես հաճախ լինում է պատմական իրադարձությունների հետ, այդ պահին չի գնահատվում ճիշտ։ Սա պարզապես օրենք չէ։ Սա աշխարհաքաղաքական հսկայական փոփոխություն է, սա տեկտոնիկ իրադարձություն է, որը փոխում է նախ եւ առաջ Հայաստանի ճակատագիրը եւ հայության, հսկայական նշանակություն եւ ազդեցություն ունի արդեն եւ կունենա տարածաշրջանի վրա եւ որոշակի ազդեցություն կունենա նաեւ աշխարհաքաղաքական զարգացումների վրա։ Հայաստանը փոքր, բայց անչափ կարևոր երկիր է եւ պատմական, եւ աշխարհագրական, եւ աշխարհաքաղաքական իմաստով։ Այդպես որ սա իսկապես պատմական իրադարձություն է եւ կարծում եմ, որ համեմատելի է 1991 թվականի մեր անկախության հռչակագրի եւ փաստորեն անկախության հետ։ Ինչու՞, որովհետեւ որքան էլ պարզ կոչվի այդ օրենքը, այնտեղ այդ նախադասությունների մեջ Եվրամիությանը անդամակցելու Հայաստանի Հանրապետության գործընթացի մեկնարկը եւ այլն եւ այլն, ասված չէ ամենակարևորը։ Սա ապագաղութացման մասին է օրենքը։ Սա 200 տարվա մեր կյանքի աշխարհընկալման եւ բազմաթիվ այլ կապերի, հոգեբանական, մեր բարդույթների, մեր վախերի, մեր հույսերի եւ հույզերի, այդ ամենի փոփոխության սկիզբն է, որը այսօր ստացավ օրենքի ուժ։ Այդ օրենքը փոխում է նաեւ սահմանադրությունը։ Առանց պահանջի փոխել սահմանադրության, մեծ հաշվով սա փոխում է ամեն ինչ։ Մեր արժեհամակարգը, մեր տեղը աշխարհում, եւ այդ ամենը դեռ պետք է բացատրել, այդ ամենը դեռ պետք է անել։ Սա իսկապես միայն սկիզբն է, բայց ես ուզում եմ, որ ոչ թե պաթոսի համար, այլ ճիշտ հասկանալու, շատ սառը դատելու համար ինչ է սա իրականում։ Սա նշանակում է, լավ, ես չեմ ասի ինչ է սա նշանակում, որովհետև այդ իմաստը մենք դեռ պետք է բերենք։ Ձևը տրված է, բովանդակությունը դեռ ոչ։ Եվ ես կվերադառնամ ձեր հարցի պատասխանին։ Ես չունեմ բոլոր պատասխանները այդ հարցի, որովհետև հարցը բազմաշերտ է։ Պետք է փոխվի երկրի քաղաքականությունը, տնտեսությունը, կրթական համակարգը, անվտանգային ողջ համակարգը, գաղափարախոսական բազմաթիվ գոյություն ունեցող ինստիտուտները պետք է փոխվեն, կրթությունը, առողջապահությունը։ Ես չեմ էլ ուզում շարունակել։ Ես պարզապես ուզում եմ հուշել, ինչ ուղղությամբ մենք պետք է մտածենք։ Մենք չպետք է ձեզ հետ հիմա քննարկենք պարզապես մի օրենք, որը եկեք տեսնենք ոնց է այն իրականացվելու։ Բայց դա չի նշանակում, որ մենք դա չպետք է քննարկենք։ Ես հիմա մի կողմ կդնեմ այդ պաթետիկ հնչող մեծ իմաստները եւ կանդրադառնամ հենց գործնական մասին, որը դուք փաստորեն ձևակերպեցիք ձեր հարցում։ Ուրեմն ինչ է մեզ պետք հենց հիմա անել։ Անհրաժեշտ է այդ օրենսդրական նախաձեռնությունը, որը պատրաստեցին Եվրադաշինքի երեք կուսակցությունները եւ մի շարք հասարակական կազմակերպությունները, վերածել գործնական քաղաքականությանը։ Դրա համար գործադիր իշխանությանը պետք է հուշել, հորդորել, ստիպել, նայած իր արձագանքից, որ արվեն անմիջապես մի շարք միջոցառումներ։ Նախ պետք է պատրաստել հայտ Եվրամիությանը անդամակցելու մասին, եւ դա պետք է անի գործադիր իշխանությունը։ Դրանից հետո պետք է սկսել բազմաթիվ օրենքների, ենթաօրենքների, կանոնադրությունների փոփոխությունը, որպեսզի մենք համապատասխանենք այն մի շարք նախապայմաններին, դատաիրավական, օրենսդիր, ընտրական եւ բազմաթիվ այլ անվտանգային ոլորտներում, որոնք դարձնում են Հայաստանը կամ որևէ երկիր եվրոպական։ Մենք պետք է պահանջենք եւ հասնենք նրան, որ ստեղծվի հատուկ ինստիտուտ, ես նկատի ունեմ պետական ինստիտուտ։ Դա կարող է լինել փոխվարչապետ հատուկ եվրոինտեգրման հարցով։ Ինչու փոխվարչապետ, այլ ոչ թե նախարար, որովհետեւ նախարարը չի կարողանա իրականացնել այդ աշխատանքը։ Ինչու՞։ Մեր բոլոր նախարարությունները, մեր բոլոր գործառույթները հիմա պետք է ենթարկվեն այդ մեկ գաղափարի՝ եվրոինտեգրում։ Բոլորը, գյուղատնտեսությունից մինչև պաշտպանություն, առողջապահությունից մինչև կրթություն, հեռուստատեսությունից և մամուլից մինչև տեղական կառավարման, ինքնակառավարման ինստիտուտներ։ Այսինքն, սա համապարփակ գաղափար է և մեր ողջ կյանքը, քաղաքական կյանքը, բայց նաև մշակութային, նաև տնտեսական, պետք է ենթարկվի այդ մեկ նպատակին։ Եթե մենք ուզում ենք պահպանել պետականությունը, եթե մենք ուզում ենք ստանալ անվտանգություն, մենք պետք է կատարենք այն խոստումը, որ տվել ենք ինքներս մեզ և աշխարհին։ Այն 60 հազար ստորագրությունները, որոնք ըստ նույն վարչապետ Փաշինյանի խոստովանության կարող էին հեշտությամբ դառնալ 300, ես կավելացնեմ և 600 հազար, դա հենց այդպես չէ։ Դա ինչ որ ցանկություն կամ ֆանտազիա չէ։ Դա խորագույն անհրաժեշտություն է, որը գիտակցում է հայ ժողովուրդը։ Մենք ուզում ենք մնալ այս աշխարհում, մենք ուզում ենք պահպանել պետականությունը, մենք ուզում ենք, որ մեր երեխաները ապրեն երջանիկ։ Ուրեմն մենք պետք է անենք այդ ամենը։ Ուրեմն կրկնում եմ, գործադիր իշխանությունը պարտավոր է հենց վաղվանից սկսած ստեղծի անհրաժեշտ պայմանները և կատարի այն գործողությունները, որոնք ապահովելու են երկրի եվրաինտեգրումը։ Դա է պատճառը, որ ես համարում եմ, դա չի կարող լինել պարզապես հերթական նախարարություն, դա պետք է լինի գերնախարարություն, որը իրեն է ենթարկելու մեր մնացած գործադիր իշխանության բոլոր ճյուղերը և ոլորտները։ Սա մինիմումն է։ Ինչ կուզեի ավելացնել, մենք չենք կարող վստահել այդ գործառույթը կառավարությանը, որովհետև իշխող խումբը ապացուցեց, որ ունակ չէ այդ ամենը անելու։ Եթե ունակ լինեին, առանց մեզ էլ կանեին, առանց ստորագրահավաքի էլ կանեին։ Մինչև վերջին պահը չէին պնդի, որ իրենք ընդամենը վեկտոր չփոխելով փնտրում են ավելի հարուստ շուկա։ Եվ նման անհեթեթություններ ես հիմա չեմ ուզում հիշաչար լինել և կրկնել։ Բայց եթե անհրաժեշտ լինի, մենք ոչինչ չենք մոռացել։ Մենք այդ ամենը հիշում ենք։ Եվ այդ պատճառով մենք պահանջում ենք, որ այդ աշխատանքի մեջ ներգրավվի հասարակությունը և այդ քաղաքական կուսակցությունները, որոնք նախաձեռնել են այս գործընթացը։ Մենք չենք վստահում այս աշխատանքը միայն իշխող կուսակցությանը։ Մենք պետք է լինենք դրա մասը։ Ընդ որում, եւ դա շատ կարեւոր է, անհատույց։ Դա չպետք է լինի պետական պաշտոն, որի համար մենք որպես կուսակցություններ կամ կուսակցությունների ներկայացուցիչներ ստանանք աշխատավարձ, ոչ թե որպեսզի չասեն պաշտոն եք ուզում, աթոռ եք ուզում, ոչ, այլ որպեսզի մենք շարունակենք կատարել ոչ թե կառավարության, գործադիր իշխանության, այլ հասարակության պահանջը եւ հաշվետու լինենք ոչ թե կառավարությանը, այլ հասարակությանը, ովքեր տվեցին մեզ քվեները։ Մենք պետք է պատրաստենք նոր գործադիր իշխանություն, նոր խորհրդարան, որովհետև այս վիճակում մտնել Եվրոպա հնարավոր չէ։ Եվ մենք խոսում ենք Գյումրվա ընտրություններից օրեր, ժամեր առաջ, դա մեր առաջին փորձն է լինելու։ Ես վստահ չեմ, որ գյումրեցիները արդեն կգիտակցեն այն պատասխանատվությունը եւ այն հնարավորությունը, որ կստացան այս օրենքի կիրառման իմաստով։ Վստահ չեմ, որ իրենք այդ օրենքով ոգևորված քվե կտան մեր թեկնածուին, թեև դա շատ լավ կլիներ։ Բայց մենք պետք է փորձենք դա բացատրել մնացած օրերի ընթացքում եւ փորձենք Գյումրին դարձնել առաջին եվրոպական քաղաքը։ Պարոն Խզմալյան, այսինքն այս օրենքի ընդունմամբ Հայաստանը հստակ նախանշում է իր կողմնորոշումը։ Բնականաբար, մենք օրենք ենք ընդունել։ Սա հոդված չէ, սա ճառ չէ, սա Հայաստանի Հանրապետության օրենք է, որը վավերացված է ազգային ժողովի մեծամասնությամբ։ Եվ դա քվեարկված է երկու ընթերցում անցած, լսումներ անցած, բազմաթիվ վեճերի արդյունք է։ Ու նաև եկեք չթաքցնենք, հա, դա մեր հանրությունից։ Սա հենց այդպես չէր ընդունվի, եթե չլինեին այն համաշխարհային հսկայական փոփոխությունները, որոնք չեն էլ ավարտվել, որոնք նոր են սկսվում, եւ մենք կարողացանք համոզել մեր ժողովրդին ու նաև կառավարությանը, որ այդ ամեն ինչին դիմանալու, դիմադրելու, պահպանվելու եւ շարունակելու մեր գոյությունը լավագույն միջոցն է եվրոինտեգրումը, որովհետեւ ստեղծված փոթորկային այս մթնոլորտում համաշխարհային քաղաքական մենք չունենք այլ երաշխիք գոյության, բացի եվրոպական քաղաքակրթության մաս կազմելուց։ Որևէ մեկը չի համոզի ինձ հակառակը, չի ապացուցի։ Մարդիկ, ովքեր շարունակում են փնփնթալ, որ բա առանց ռուսների կամ ոչ ռուսները, ոչ, գիտեք, մենք նոր գաղութատեր չենք փնտրում։ Կա թյուր կարծիք, որ հա ռուսներից պոկվեցինք, գնացինք Եվրոպա։ Գիտեք, Եվրոպան գաղութատեր, Եվրոպական միություն գաղութատեր չէ։ Այո, Եվրոպան էր հորինել գաղութները։ Պրովինց բառը նշանակում է հաղթարված, զավթած, պրովինսերը լատինական արմատ է։ Ֆրանսիական հայտնի նահանգը, որը կոչվում է Պրովանս, նշանակում է, որ հռոմեացիները զավթել են այն։ Բայց մենք գործ ունենք հիմա ոչ թե հռոմեական կայսրության հետ, մենք գործ ունենք Եվրոպական միության հետ, որտեղ իրավահավասար 27 երկիր համաձայնվել են իրենց խորհրդարանների միջոցով, Եվրոխորհրդարանի միջոցով 514 4-ի դիմաց ընդունել Հայաստանի հայտը, որը Հայաստանը դեռևս չի ուղարկել։ Այդպես որ առաջին քայլն է լինելու, իմ կարծիքով պետք է որ լինի, հայտ ուղարկելը, որպեսզի գործադիր իշխանություն համապատասխանի հասարակական պահանջին։ Եվ մենք, կրկնում եմ, ընտրում ենք ոչ թե նոր գաղութացում, մենք ընտրում ենք ապագաղութացում։ Մենք ընտրում ենք հավասար հավասարների ընտանիքում կարգավիճակը։ Պարոն Խզմալյան, Եվրամիությանն անդամակցության հայտի ներկայացումը ինչպես է փոխելու Հայաստանի շուրջ միջավայրը։ Բազմաթիվ եւ երբեմն շատ անսպասելի ձևերով։ Օրինակ, անշարժ գույքը ավելի կթանկանա, ցավոք սրտի, որովհետեւ Հայաստանը դառնում է շատ կայուն եւ անվտանգ երկիր շատերի համար։ Սփյուռքը անմիջապես կփոխի, ես նկատի ունեմ գործարարներին Սփյուռքից, նորից կարթնանան այն հույսերը, որ փաստորեն հօդս ցնդեցին 90-ականների եւ 0-ական թվականների ընթացքում, որովհետեւ Հայաստանը շատ շատ ու շատ սփյուռքերի համար, հատկապես նոր սփյուռքի համար, 90-ականներին հեռացած եւ այնտեղ կրթություն ստացած երիտասարդների համար կդառնա եվրոպական երկրներից մեկը, որտեղ շատ ավելի հեշտ է ապրել, հարմար է, հաճելի է եւ գործ անելն էլ, աշխատել ու ընտանիք ստեղծել։ Կտրուկ կնվազի արտագաղթը, մեր տասնամյակների գլխավոր ցավը։ Կտրուկ բարձրանում է, արդեն բարձրացել այս ժամերի ընթացքում Հայաստանի Հանրապետության անվտանգությունը կտրուկ, որովհետև ժամ առ ժամ բարձրանում է Հայաստանի քաղաքական արժեքը։ Վաղը այդ վերնագիրը կլինի ամբողջ աշխարհի մամուլում։ Եվ Ադրբեջանը, օրինակ, շատ ավելի զգուշ ու զգոն պետք է լինի եւ կլինի, կտեսնեք։ Դա չի նշանակում, որ վաղվանից Ադրբեջանը սպիտակ դրոշ է գցում, բայց հիմա Ադրբեջանը գործ ունի ոչ թե կոտրված, ջարդված, վախեցած, վախվորած մի երկրի հետ, այլ Եվրոպական միության թեկնածու, դեռ կարգավիճակ էլ չստացած, բայց ակնհայտորեն թեկնածու երկրի հետ։ Տնտեսական զարգացումը, այն ինչ, գիտեք ինչ, բավական ծիծաղելի է, որ մենք 25 տարի նույն տեղում ենք դոփում։ Ես ուշադրություն դարձրեցի, որ Հայաստանին առաջարկել են ձուկ վաճառել Եվրոմիությանը։ Դա ինձ մի քիչ զվարճացրեց, որովհետև 25 տարի առաջ, երբ որ նախագահ դարձավ Ռոբերտ Քոչարյանը եւ իրենից հարցրեցին, ինչ բրենդ ունի Հայաստանը ռուսական հեռուստատեսությունում, նա ասաց կոնյակ, ասին, հա, կոնյակը գիտենք, էլ ինչ կարող եք դուք անել։ Նա մտածեց եւ վստահ չեմ, որ դուք հիշում եք, դուք երիտասարդ եք, ես շատ լավ հիշում եմ, որովհետև ցնցված էի մինչև հոգուս խորքը, ասաց, մեր նոր բրենդը երկնագույն խեցգետիներ են։ Սևանում երկնագույն խեցգետիներ կան։ Գլուխս բռնեցի, ամոթից դեմքս ծածկեցի։ Բայց տեսեք, 25 տարի անց մենք կարծես թե նույն տեղում ենք։ Խեցգետիներ, ձուկ, ձուկ ու խեցգետիներով չէ, որ Հայաստանը պետք է գա Եվրոպա։ Մենք շատ բան ունենք տալու Եվրոպային եւ ստանալու Եվրոպայից, եւ դա չի սահմանափակվելու իհարկե ձկնեղենով։ Չնայած որ ես վստահ եմ, որ առաջիկա օրերին, երբ որ Եվրոպան հանկարծ հայտնաբերի, Աստված ոչ անի, բոլորից հեռու, որ մեր ձկների մեջ չափազանց մեծ է, ասենք, հակաբիոտիկների քանակությունը, ինչը ցավոք սրտի այդպես է, եւ մեզ ասեն, գիտեք, դուք սրանով չեք կարող շուկա դուրս գալ։ Սա պետք է շղթա բացի, որովհետեւ մեր հացը նորմալ հաց չէ, թթվասերը, մածունը, միսը, որն ասեմ, գինիները, կոնյակը, մենք այդքան բան անորակ ենք արտադրում, որ Եվրոպան նախ եւ առաջ կստիպի, որ մենք մեզ համար, մեր երեխաների համար մաքրենք օդը, ջուրը, սնունդը, եւ սա արդեն շատ լավ է։ Այդպես որ ես չեմ ուզում շատ ծավալվել, բայց փորձեցի գոնե հակիրճ պատասխանել, թե ինչ փոփոխություններ են լինելու Հայաստանի համար։ Պարոն Խզմալյան, մենք ունենք ՍԵՊԱՆ, համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը։ Հայաստանը ու Եվրամիությունը աշխատում են գործընկերության նոր օրակարգի շուրջ, եւ արդեն ունենք անդամակցության մեկնարկի գործընթացի վերաբերյալ օրենքը։ Արդյոք գործընկերության նոր օրակարգը այս օրենքից ազդվելու է եւ գործընկերության նոր օրակարգը հրապարակվելուց հետո մենք կարող ենք դիտարկել որպես նաև այսպես ասած ճանապարհային քարտեզ Եվրոպական միությանն անդամակցելու ճանապարհին։ ՍԵՊԱՆ իհարկե քարտեզ էր, հիշեցնեմ, որ ՍԵՊԱՆ պատրաստ էր 2017 թվականին, ընդունվում էր այդ ընթացքում ամբողջ Եվրամիությունը անխտիր, անգամ Բրիտանիան, որը դուրս էր գալի, արդեն որոշում էր Brexit-ը ընդունել, այնուամենայնիվ Բրիտանիայի խորհրդարանն էլ ընդունեց ՍԵՊԱՆ որպես խրախուսանք Հայաստանի եվրոինտեգրման ճանապարհին, դա իրենց հրաժեշտի բարևն էր։ Մենք չենք կատարել ՍԵՊԱՆ։ Եւ թող ոչ ոք չփորձի արդարանալ, որ, գիտեք, դժվար էր, հա, դժվար էր, բայց մեր ձեռքերը ոչ ոք չէր կապում։ Ստեփան հնացած է արդեն, այսինքն պետք է իհարկե բերվի տրամաբանական ավարտի։ Ես պարզապես մի բան ասեմ, այն դիմադրությունը, որը կար եւ կա Եվրոպայի կամ Հայաստանի եվրոպացման, այսպես ասեմ, ունի նաև շատ պարզունակ պատասխան։ Եկեք ես մի օրինակ ձեզ հիշեցնեմ։ Ժամանակին Եվրոպական միությունը 1 միլիարդ դոլար էր տվել Հայաստանին հյուսիս-հարավ ճանապարհի կառուցման համար։ 560 կիլոմետր։ Այդ 560 կիլոմետրից կառուցվեց այդ 1 միլիարդով 56 կիլոմետր։ Երևանից Աշտարակ։ Այն էլ կարգին վիճակում չի։ Մնացածը գողացան, կերան։ Դա սկսվել էր Սերժ Սարգսյանի օրոք եւ հիմնականում դրանով էլ ավարտվեց։ Որպեսզի նման բան չլինի այլևս, մեզ պետք է Եվրոպայի վերահսկողությունը։ Մենք ապացուցեցինք, որ ունակ չենք վերահսկել անգամ այն փողերը, որ մեզ տալիս են։ Եվ մեզ պետք է արտաքին վերահսկողություն, գոնե սկզբնական շրջանում։ Այդպես որ եւ ՍԵՊԱՆ եւ մնացած ծրագրերը պետք է տրվեն խիստ կոշտ եւ գերմանական ոճի հաշվետվության եւ վերահսկողության ներքո։ Թե չէ կկրկնվի այդ 1 միլիարդի խայտառակությունը։ Պարոն Խզմալյան, ընդունվեց օրենքը Հայաստանի Եվրամիությանն անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին, բայց դրա դեմ քաղաքական ընդդիմությունը, մասնավորապես խորհրդարանական, նրանցից ածանցված արտախորհրդարանական ուժերը, որոշակի վտանգներ, ռիսկեր եւ խնդիրներ են տեսնում։ Սկսենք հերթով, հա։ Մասնավորապես ասում են, որ այս օրենքը ընդամենը բաժակաճառ է, սա օրենք չէ, օրենքի ծաղր է եւ այն անվտանգային ռիսկեր է ստեղծում Հայաստանի Հանրապետության համար։ Ձեզ համար այդ ռիսկերը ինչպես են արտահայտվում։ Արդյոք կիսում եք մտավախությունները, որ այո, Հայաստանի ոչ այնքան բարվոք անվտանգային միջավայրը այս օրենքի հիմա ընդունմամբ եւս որոշակիորեն, այսպես ասենք, հա, ստանում է բացասական երանգավորում։ Ես շատ լավ հասկանում եմ այն մարդկանց, ովքեր դեմ են, եւ առաջի նախորդ հարցի պատասխանում որոշեցի չդնել բոլոր կետերը բոլոր տարրերից հետո, բայց քանի որ դուք նորից անդրադարձաք այդ հարցին, ես ամենայն անկեղծությամբ կասեմ, բոլոր այն մարդիկ, ովքեր դեմ են, իրենք դեմ են, որովհետեւ շատ լավ գիտեն, մենք իրենց բանտարկելու ենք։ Մենք իրենց պատասխանատվությամբ ենք կանչելու։ Եվ իրենք երանի կտան Նիկոլ Փաշինյանի կառավարությանը, որը քլնգում են, անիծում են, հայհոյում են տարիներ շարունակ։ Դուք երանի կտաք այդ ամեն ինչին, պարոնայք եւ տիկնայք, որովհետեւ եվրոպական ուժերը Եվրոպայի օգնությամբ ոչ մի բան չեն ների ձեզ։ Այն կերածը, այն լափածը, գողացվածը։ Ես հիմա չեմ ուզում կրկնեմ Նիկոլ Փաշինյան այդ անհաջող ձուկ առ ձուկ, մուկ առ մուկ, տեսանք, ամեն ինչ վերջացավ Range Rover-ով եւ մի քանի բավական ծիծաղաշարժ գույքերի բանով։ Հիմա ձեզնով կզբաղվեն շատ լուրջ տիկնայք եւ պարոնայք Բրյուսելից, Բերլինից, այլ վայրերից, Փարիզից։ Մենք իրանց կօգնենք, մենք կհրավիրենք հատուկ մարդկանց, որովհետեւ ինչի համար վերցնել փող Եվրոպայից, եթե Հայաստանում այդ փողերը կան։ Եվ այն, որ դուք դեմ եք դրան, տիկնայք եւ պարոն, ես հիմա դիմում եմ ոչ թե ձեզ, պարոն Ոսկանյան, իհարկե, դա հասկանալի է։ Ահա ինչից են իրանք վախենում։ Իրենց անձնական անվտանգությունը, իրենց հարստությունը խիստ վտանգված է։ Այո, դա ճիշտ է։ Ցավակցում եմ։ Կան միջոցներ, կոմպենսացիոն հարկ է դա կոչվում, երբ որ իրենց կառաջարկվի վճարել գողացվածի զգալի մասը։ Դա կվերաբերվի նրանց ունեցվածքին, անշուշտ։ Իհարկե, ամեն ինչ օրենքի շրջանակներում։ Այն հյուրանոցները, գործարանները, այն անշարժ գույքը, այն հողը, որ իրանք լումաներով ձեռք են բերել, այդ ամենը քննարկվելու է։ Ոչ թե իհարկե մեր ցանկությամբ, այլ օրենքի շրջանակներում։ Այդ ամենը ռուսական կողմին վաճառված ամենը ազգայնացվելու է, դրվելու է միջազգային արջուրդների եւ ծառայելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Ամեն ինչ դեռ առջևում է։ Ինչ վերաբերում է անվտանգությանը, խոսել այդ մասին մի քիչ անհարմար է։ Դուք 30 տարի ծախում էիք Հայաստանի անվտանգությունը ձեր անձնական իշխանության դիմաց։ Ընդ որում դա չավարտվեց 18 թվականին։ 18 թվականի սկսված եւ չավարտած գործընթացների պատճառը նույնն էր, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը եւ ինքը անձամբ նույնպես փորձում էր խաղալ այդ խաղը եւ սեփական իշխանությունը ապահովեր ինչ-ինչ զիջումներով, ինչ-ինչ մերժումներով։ Այդ ամենը բերեց 2020 եւ 23 թվականների աղետների։ Պես որ ոչ, այս օրենքը եւ դրանից բխող գործողությունները միայն ավելացնելու են Հայաստանի անվտանգությունը, զարգացումը, բարգավաճումը եւ մնացած բոլոր անհրաժեշտ գործառույթները։ Գոնե միայն եթե որպես ինստիտուցիոնալ կամ ներկայացուցչական ընդդիմություն, եթե հղում անեն խորհրդարանական ընդդիմության դիտարկումներին, ապա նրանք մտավախություն ունեն, որ այս օրենքի ընդունմամբ Ռուսաստանը կարող է մեղմ ասած վրդովվել եւ Հայաստանին կսպառնան տնտեսական անվտանգային խնդիրներ։ Ռուսաստանը ունենալով Հայաստանի ներսում բազմաթիվ լծակներ, երկաթուղի, հանքեր, բանկեր, մամուլ, քաղաքական կուսակցություններ, չի վարանի օգտագործել այդ լծակները։ Մեր խնդիրն է այդ լծակներից Ռուսաստանին զրկել։ Քաղաքակիրթ ձևով, եթե հնարավոր է։ Դիմացել ենք, կդիմանանք, կան այլընտրանքներ, Իրանը, Վրաստանը, օդով կբերենք այն, ինչ չեն կարողանա ցամաքով։ Բացի դա, Ռուսաստանը 25 թվականին բարեբախտաբար մեզ համար այն չէ, ինչ 20 թվականին, 23 թվականին։ Ռուսաստանը կործանարար պատերազմ սկսեց նախ եւ առաջ իր համար։ Ռուսաստանը վտարանդի պետություն է։ Ռուսաստանը որպես գերտերություն այլևս գոյություն չունի։ Մեզ համար առաջի անգամ չէ, որ անկախությունը գալիս է այն պահին, երբ որ գերիշխող կայսրությունը թուլանում է։ Այդպես եղավ 10-րդ դարում արաբական խալիֆատի օրոք, երբ որ խալիֆատի թուլացումը թույլ տվեց Բագրատունիներին վերականգնել մեր թագավորությունը։ Այդպես եղավ Բյուզանդիայի թուլացման զուգահեռ, այդպես եղավ Կիլիկյան թագավորության ստեղծմամբ, այդպես եղավ ռուսական կայսրության փլուզմամբ, Առաջի հանրապետության եւ Օսմանյան կայսրության փլուզմամբ, այդպես եղավ սովետական կայսրության փլուզմամբ, երբ առաջացավ այսպես կոչված երրորդ հանրապետությունը։ Հիմա էլ այդպես Ռուսաստանը թուլանում է եւ մենք շանս ենք ստանում ապագաղութանալ։ Մարդիկ, ովքեր չեն ուզում Ռուսաստանի թուլացումը եւ մեր անկախացումը, իրենք ռուսական գործակալներ են։ Գործակալների հետ ամեն ինչ հասկանալի է։ Եթե իրենք միամիտ են, մենք կփորձենք իրենց բացատրել։ Իրենք չարամիտ են, մենք իրենց կդաստիարակենք։ Այսինքն, պարոն Խզմալյան, հիմա օրենքը ընդունվեց, Հայաստանը պետք է հայտ ներկայացնի անդամակցության, որը էլի էապես կփոխի Հայաստանի կարգավիճակը։ Այդ ընթացքում դե տարիներ տևող գործընթացի մեջ է մտնում բարեփոխումներ իրավական, տնտեսական, ֆինանսական, հասարակական, սոցիալական, կրթական, անվտանգային, մի խոսքով ամեն ինչ։ Եւ դրան զուգահեռ նախաձեռնում է ԵԱՏՄ-ից դուրս գալու գործընթաց, որտեղ ԵԱՏՄ-ից դուրս գալու պրոցեսը եւս չի լինելու մեկ օրում կամ մեկ որոշմամբ։ Ի վերջո, այո, Մենք դեռ գործադիր իշխանություն չենք եւ ես չեմ կարող պատասխանատվություն վերցնել ասելու, թե երբ ենք մենք դուրս գալու ԵԱՏՄ-ից։ Եթե մենք լինենք օրենսդիր իշխանություն, եթե ժողովուրդը մեզ վստահի, ապա ես կկարողանամ պատասխանել այդ հարցին ավելի ճշգրիտ։ Բայց այն, որ մենք այո դուրս ենք գալու ԱՊՀ-ից, ՀԱՊԿ-ից, ԵԱՏՄ-ից, դա ակնհայտ է, դա անխուսափելի է, դա խիստ անհրաժեշտ է։ Ինչ վերաբերում է բանակցային գործընթացին, Եվրոպայի կողմից դա կարվի շատ արագ, որովհետև այդպիսին են ժամանակները։ Կորցնելով Վրաստանի հույսը, իրենք շատ ավելի մեծ ուշադրություն են դարձնում հիմա Հայաստանի վրա։ Ես այսօր էլ եմ խոսացել եվրոպական քաղաքագետների հետ, իրենք լիահույս են, որ մենք չենք կրկնի վրացական երազանքի խայտառակ ճանապարհը, եւ այստեղ շատ կարեւոր է, եւ ես ուզում եմ հատուկ նշել իմ գործընկերների ներդրումը։ Եվրադաշինքը դա մի բան է, ինչ չհաջողվեց անել վրացիներին։ Իրենք ունեն փայլուն հնարավորություններ, բայց չկարողացան միավորվել դաշինքով։ Մենք կարողացանք։ Եթե չլիներ դաշինքը, չէր լինի այս օրենքը, չէր լինի ստորագրահավաքը։ Միայնակ Եվրոպական կուսակցությունը երբեք չէր հասնի դրան։ Միայն ստեղծելով դաշինք, ընդ որում դաշինքը այդքան էլ հարթ չէ, ասեմ ձեզ անկեղծ, կան բաներ, որ մենք չենք կիսում, կան տարաձայնություններ մեր մեջ, բայց մենք բոլորս հասկանում ենք, որ գերխնդիրը, առաջնահերթությունը ավելի կարևոր է, քան այն, ինչ մեզ բաժանում է։ Այնպես որ մենք միավորվեցինք սկզբից ստորագրահավաքի համար, հիմա մնացինք դաշինք Գյումրվա ընտրությունների համար, եւ եթե Աստված խելք տա մեզ, մենք չենք բաժանվի նաեւ 26 թվականի ընտրությունների համար, որովհետեւ այսպես է ստեղծվում երրորդ ուժը։ Մենք ձեր օգնությամբ դառնալու ենք երրորդ ուժ, հարգելի համաքաղաքացիներ։ Եթե դուք մեզ վստահեք, դուք կունենաք ձեր ներկայացուցիչը խորհրդարանում։ Ոչ միայն իշխող կուսակցությունը, որը, թույլ տամ ինձ ենթադրել, հիասթափեցրել է ձեզնից շատ ու շատերին։ Հիմա այդ ներկաների ու նախկինների պայքարի մեջ մտավ Եվրադաշինքը։ Եվ մենք բերելու ենք ձեզ Եվրոպական միություն։ Մենք դա ձեզ խոստանում ենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ընկերներ, զրուցակիցս Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանն։